ես ուզում էի մի փոքր էքսկուրս անել պատմական կարճ հիշողությամբ, վերադառնալ 21 թվականը, ձեզ շատերը հաճախ, այդ թվում մենք լրագրողներս, հիշում ենք եւ քննարկում ենք, եթե չասեմ քննադատում ենք, ձեր այն հանդիպուման համար, որ դրսում հախուռն էմոցիոնալ միտինգներ էին, հայրենասերները փողոցում էին, բայց դուք սեղմեցիք Նիկոլ Փաշինյանի ձեռքը եւ շնորհավորեցիք նրան Արցախում տարված պատերազմի պարտությունից հետո։ Եվ այսօր դուք այդ նույն Նիկոլ Փաշինյանին, որին այնքան լուրջ եք վերաբերվել եւ արհամարհել եք, թույլ տվել ասել, փողոցում նրա դեմ կռիվ տվող քաղաքացիներին, դուք այսօր նրան հեգնում եք, ծաղրում եք եւ ասում եք, որ նույնիսկ լուրջ չեն վերաբերվում իր թիմակիցներին։ Ես համաձայն եմ, անձամբ ես համաձայն եմ։ Բայց այն ժամանակ ինչու էիք դուք լուրջ վերաբերվում, ինչու էիք արհամարհում մեր պայքարը եւ ինչու էիք նրա ձեռքը սեղմում եւ չեք համարում, որ դուք էլ ուժեղացրել եք ձեր հերթին Նիկոլ Փաշինյանին եւ այն Նիկոլ Փաշինյանին, որը այսօր դարձել է հեգեմոն եւ խժռում է բոլոր արժեքները։ Եւ իմ մյուս հարցը, դուք համաձայն եք, որ հանրային համերաշխության խնդիր ունենք մենք, ամբողջ Հայաստանում իրար ատում են, ընտանիքի անդամները, եղբայրները իրար։ Դուք ունեք ձեր մտքում նախագահի թեկնածու եւ կբարձրաձայնեք այն նախագահի թեկնածուի անունը, որպեսզի մենք հասկանանք ով է լինելու, այսպես ասենք, իշխանությանը զսպող, Հայաստանի դեմքը նաև ներկայացնող այն պաշտոնյան, որը ֆորմալ ձևական բնույթ չի կրի, մեռելների հետ չի նկարվի, նա խնդիր կլուծի եւ նա կբալանսավորի եւ հանրային համերաշխության հարց բալանսա կբերի ամբողջ Հայաստանում։ Ի դեպ, ձեզ նաև առաջարկվում է, եթե սոցցանցերով ձեզ փոխանցում են մոնիտորինգը, առաջարկվում է հենց Աջապահյանի թեկնածությունը, ինչու, որտեվ նա հոգեվորական է, ունի բացարձակ բարձր ռեյտինգ։ Ինչ կասեք այս մասով, ձեր մտքով անցել է թե ոչ, որտեվ գիտեմ, որ դուք հատուկ վերաբերմունք ունեք եւ իր անձի եւ առհասարակ մեր հոգեվորականների նկատմամբ։ Ու մի բան էլ, ինձ խնդրել են ձեզ հարցնելու, ովքեր են ձեր ԱԱԾ-ի պետը լինելու եւ դատախազը։ Շնորհակալ եմ։ Ես տեսնում եմ, դուք ուզում եք, ես հայտարարեմ հաջորդ քաղբանտարկյալների անունները։ Դրա համար ես հաստատ դա չեմ անելու, հաստատ իմացեք, մենք ունենք թե լուրջ նախագահի թեկնածու, թե ճիշտ կառավարության անդամներ, ում միջոցով մենք զարգացնելու ենք մեր երկիրը եւ վերադարձնելու ենք մեր երկրի արժանապատվությունը։ Եւ դրա համար անելու ենք առաջին քայլը, միավորելու ենք մեր ժողովրդին, համախմբելու ենք մեր ժողովրդին։ Այսինքն, բայց ասեցի, դուք չլսեցիք։ Ցանկացած անուն հիմա տամ, դա նույնիսկ ձեր անունը տամ, 5 րոպե հետո դուք կլնեք ԿԳԲ-ի պատվալում։ Դրա համար եկեք չմասնավորեցնենք։ Աջապարյանը իրոք ես ունեմ բացարձակ հարգանք այդ մարդու նկատմամբ եւ ընդհանրապես այն մարդկանց նկատմամբ, ովքեր հայրենասեր են, համարձակ են, համառ են, իսկ Աջապարյանը համապատասխանում է բոլոր կրիտերիաներին, բայց Աջապարյանը շատ լավ հոգևորական է եւ ինքը կախվածություն ունի իր աշխարհից։ Դրա համար երկրի զարգացման համար մենք կունենանք այնպիսի նախագահ, ով կախվածություն չունի եւ ով հնարավորություն ունի օգնել մեր երկրի բարգավաճմանը։ Ես վստահ եմ, Աջապարյանը շատ հնարավորություն ունի, բայց մենք չպետք է մոռանանք, որ ինքը ունի իր հոգևոր վերադասը։ Առաջի հարցը, դուք որ ասեցիք, ես 21 թվականին հանդիպել եմ եւ շնորհավորել եմ Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե, շնորհավորել բառը դուք հորինեցիք, որտեւ այդպիսի բան չի եղել, իսկ ինչ վերաբերվում է հանդիպելուն, իրոք ես հանդիպել եմ եւ փորձել եմ խելք եւ շնորհք։ Հա։ Այսինքն ձեր խոսքի բնույթը եղել է ոչ թե տնտեսությունը, Առաջին հերթին ասեմ, երբ դու պետության ամենախոշոր ընկերությունների տերն ես, երբ երկրի ղեկավարը, թեկուզ ամենաձախողված ղեկավարը ցանկանում է քո հետ հանդիպել, շատ դժվար է ու շատ գռեհիկ է իրեն ասել՝ ես չեմ ուզում քո հետ հանդիպել։ Ես դա արել եմ իմ դաստիարակության սահմաններում, հարգել եմ այդ ինստիտուտը, ոչ թե մարդուն, ում հետ ես հանդիպել եմ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր պայքարին, փողոցային և բոլոր պայքարներին, ես խորհուրդ եմ տալիս այդ պայքարի ղեկավարներից ճշտեք իմ մասնակցությունը։ Ես գնահատում եմ, դա եղել է ամենամեծ մասնակցությունը, բայց ես դա ոչ մի անգամ չեմ հանրայնացրել, արել եմ հանգիստ, դրա համար կարող եք ճշտել։